21-րդ դարում դժվար է պատկերացնել մեր կյանքը առանց պլաստիկի։ Սպասքի պարագաներ, տեխնիկա եւ այլն։ Պլաստիկը անգամ կարող է նոր շունչ հաղորդել արվեստին։ Եթե մի փոքր ուշադրություն դարձնենք աղբի տեսակավորմանը, ապա պլաստիկից կարող ենք ստանալ անհրաժեշտ եւ մնայուն պարագաներ։ Ավելին, դիզայներ Վահան Խաչատրյանը կարծում է, որ այն կարելի է վերածել նաեւ արվեստի նմուշի։ Հիմնականում չենք մտածում աղբը նետելիս, թե ուր է գնալու այդ աղբը, ինչ հետևանք է ունենալու ընդհանուր առմամբ մեր շրջակա միջավայրի վրա։ Մեզ մոտ երբևէ դրա մասին չի խոսում, չի բարձրացնում եւ հասարակության մոտ չկա ինչ որ, այսինքն մտածելակերպ, որ պետքա դրանով զբաղվել, պետքա դրա վրա հատուկ ուշադրություն դարձնել։ Եվ մենք փորձում ենք ուղղակի մարդկանց ուշադրությունը բևեռել այս հարցի վրա, ոչ թե իրենց ցույց տալով, մատնանշելով աղբ, այլ նրանց մատնանշելով, թե օրինակ այդ աղբից ինչ կարելի է ստանալ։ Վերջին ժամանակներս Երևանի տարբեր վայրերում կարելի է նկատել տեսակավորված աղբամաններ։ Թափոնների տեսակավորման մշակույթի զարգացմանը զուգահեռ Հայաստանում մեծ թափ է հավաքում պլաստիկի, ապակու եւ թղթի վերամշակումը։ Արվեստի թանգարանում այսօր բացված ցուցահանդեսին ներկայացված նմուշները ասվածի վառ ապացույցն են։ ISSD ՀԿ-ն, որը հավաքագրում է պլաստիկը Երևան քաղաքում, մեզ տրամադրել է թափոնները, որպեսզի կարողանանք աշխատել։ Այսօր գտնվում ենք Latitude Երևանում, որտեղ անցնում է ցուցահանդեսը եւ որտեղ մեր երիտասարդ ստեղծագործողները ահագին ժամանակ անցկացել են հենց տեղում այդ աշխատանքները ստեղծելով։ Այս թունավոր նյութի պատշաճ կառավարումը եւ վերամշակումը հրատապ է ոչ միայն շրջակա միջավայրի պահպանման, այլ նաև այս խնդրի շուրջ հանրային գիտակցումը փոխելու առումով, որի համար պետք է կիրառել իրազեկման տարբեր գործիքներ, այդ թվում կազմակերպելով այսպիսի ցուցահանդեսներ։ Մենք շատ կուզենք, որ այս աշխատանքներից գոնե մեկը կամ երկուսը հնարավոր լինի տեղադրել քաղաքում ինչ որ ժամանակով եւ ավելի լայն հասարակությանը հասանելի լինի։ Իսկ ինչ վերաբերում է նմանատիպ միջոցառումների, մենք թափոնների հետ կապված արդեն 3 տարի է, որ աշխատում ենք Հայաստանում, հիմնականում գործ ենք ունեցել մեծ ֆաբրիկաներում, հագուստ արտադրող ֆաբրիկաներում կտորի թափոնի հետ, որովհետև տեքստիլի թափոնը նույնպես մեծ խնդիր է, եւ մենք 2.5 տարի Բրիտանիայի դեսպանտան հովանավորությամբ ծրագիր ենք իրականացնում այլընտրանք առաջարկել մեծ արտադրող գործարաններին թափոնները ոչ թե վառելու կամ օրինակ աղբանոցում նետելու, այլ վերամշակելու համար։ Ստեղծիր արվեստ պլաստիկի թափոններից խորագրով ցուցահանդեսի նպատակն էր միավորել ստեղծագործ երիտասարդներին միասին պլաստիկ թափոններից գեղարվեստական առարկաներ ստեղծելու շուրջ։ Այս կերպանրությանը իրազեկելով շրջակա միջավայրի աղտոտման կարևորագույն խնդիրներից մեկի ու դրա հետևանքների մասին։ Ձյանադավցյան, Հայկ Գևորքյան, Ազատ Լուրեր։